Բարև, ճակերտներում այսօր պարոն Լևոն Իվանյանն է։ Լևոն Իվանյան, թատերահանդիսային արարողությունների ռեժիսոր, ավարտել է Երևանի Գեղարվեստա-թատերական ինստիտուտի դերասանական բաժինը, եղել է Երևանի Մնջախաղի թատրոնի հիմնադիր Մնջախաղաց, մասնակցել է 4 տասնյակից ավել միջազգային փառատոնների, որպես բեմական շարժման ռեժիսոր հանդես է եկել բազմաթիվ թատերական ներկայացումներում։ Մասնագիտական գործունեությանը զուգահեռ զբաղվել է մանկավարժական աշխատանքով, մասնավորապես հատուկ կարիք ունեցող անձանց գեղարվեստական դասյարակության ոլորտում։ Եղել է Քրիստոնեությունը Հայաստանում Պետական կրոն հրճակման եկեղեցական գրասենյակի ընդհանուր պատասխանատու, իրականացրել է մեծամասշտաբ թատերական և կառավարական հանդիսություններ։ Ինչպես սկսվեց օրը։ Երկար տարիները, որ նույն կերպ է սկսում օրը, ինձ մոտ, դա ուշ քնած, շուտ արթնացած վիճակ է, որտեղ առաքարկը արագորեն մի բաժակ սուրճ խմել, նայել գիշերվա առած աշխատանքը համակարգչի մեջ ուղումները կատարել, առակ հասցնել, սապրվել, լողանալ, իդեպ ոչինչ որ մի անգամից ասեմ, ես լվացվել չգիտեմ, որտեղ ես ամեն օր լողացած եմ ուղղակի, այդպես ավելի արագա, և գնալ հասցնել աշխատանքի։ Երեքը մեկում, հա, սենց մի անգամից, որ իսկ սապրվելն էլ լողանալու ընթացքում է, ես կարող եմ ժամանակ ասել, դա տեղ 20 րոպե ամեն ինչ միասին։ Արդուկված դուրս եմ գալիս, ինչպես ասում եմ։ Կա մի կերակրատեսակ, որի նկատմամբ անտարբեր չեք։ Ինձ հատուկ նախասիրություններ չունեմ, բայց ժողովրդական խոսքը, որ ասում է հաց ու պանիր, կերու բանիր, դա երևի ամենագործնականն է, իմ դեպքում ամենահաճախ հանդիպողը երևի։ Չնայած կան բան, մեկ էլ մրգեր են, մեկ էլ լավաշի մեջ պատատած թարմ կանաչին պանրի հետելի ու վերջ։ Կանաչին թարխուն։ Գարնանը, այո։ Իսկ ինքներդ ինչ-որ բան պատրաստում եք, թե դուք միշտ պատրաստ եք։ Ընդհանրապես որպես արտիստական ընտանիք հասցնում ենք, պատրաստում ենք, ուտում ենք, վազում ենք։ Ինչ ենք մտածում որի։ Չենք մտածում, ինչ-որ կա ձեռքի տակ։ Ընդ որում դրանք բավականին բազմատեսակ են, ու ստեղծագործական հակում է տեղելա դրսևորվում էլ։ Անշուշտ։ Ինչ չեք սիրում։ Գրեիկ բաներ չեմ սիրում, տգեղ բաներ չեմ սիրում, լպրծում ֆիլմեր չեմ սիրում, կամ որ ֆիլմերի մեջ լպրծում բաներ է լինում, չեմ սիրում դրանք։ Կան բաներ, որոնք չեմ սիրում, բայց դրանք չեմ նկատում ես առանձնապես։ Սովորաբար ես պայծառ հայացք ունեցող մարդ եմ, ու վատ բաներ աշխատում եմ չտեսնել։ Որ գիրքը մարդ պետք է կարդացած լինի։ Այդ ամենա անպատասխան հարցերից մեկն է այս աշխարհում։ Հա, կարդացած պետք է լինի, դուք երևի առաջին 1000-ը նկատի ունեք։ Ինչքան հասկանում եմ։ 1000-ից մեկը։ Ես կարող եմ ասել մի գիրք, որ ես կարդացել եմ, դու չես կարդացել։ Դա ամենայն հավանականությամբ, որ էական դեր խաղաց, բացի մնացած բոլոր 1000-ից չենք խոսում, չէ, 1000 անցնենք։ Բխակտի յոգան, երևի սիրո յոգան, փիլիսոփայությունը, իմ վրա էական դեր խաղաց։ Եվ դե արդեն երևի ժամանակն է նարեկացին պիտի, որ ուրիշ կերպ կարդացված լինի, էլի արդեն, ոչ թե որպես պոեզիական բանաստեղություն, որը չի դա։ Հայ ձեր նկարագիրը։ Ամեն դեպքում սուբյեկտի վերաբերմունքը ասեմ, որովհետև ես սուբյեկտիվ եմ մտածում հայ մասին, սուբյեկտիվ եմ ընկալում իրան, ձևակերպում ասեմ, որ կարծում եմ, որ ավելի ինձ է բնորոշ, անկախ նրանից կընդունեն, թե չեն ընդունի։ Ես երջանիկ եմ ուղղակի, որ մարդկային այս մի 60 տարի տևող մի վայրկյանանոց կյանքը, ապրում եմ որպես հայ ու իրեն համարում եմ մարդկային գոյության ամենաբարձր վիճակը ու մեծ երջանկությունը հայ լինելը, ու Հայաստանում ապրելը, ընդ որում հենց այդ ժամանակներում։ 10-րդ դարում գիտեք, ասելով արևելյան մեզանից, արևմտյան կողմը, ասելով թափառական նկատի ուներ հայերին։ Ես թափառական չէի ասի հայերին, որովհետև դա մի քիչ ասոցացվում է Քոչվորի հետ, որը բացարձակապես հակոտնյան է հայը իր բնույթով, բայց որ ասեն ցեց, որ հանգիստ տեղը չի նստում, հայերեն ասած տիտիկ չի անում տեղը, որ աշխարհով մեկ կարող է պատտվի, ինչպես եթե չեմ սխալվում, Կանտը ժամանակին ասել է, որ
մի ասեղի պատճառով ինքը հանգիստ կարող աշխարհի մի ծայրից մյուսը գնալ, այդ ասեղը բերել իրեն օգտագործել։ Դա հայն է։ Գուցե բերել ու մոռանալ, ինչի էր բերում։ Այո, որտեղ գնալ բերել հետաքրքրություն ավելի մեծ, այնքան թե կոնկրետ այդ ասեղի պիտանելիությունը։ Որն է ձեր սիրելի ֆիլմը։ Էլ չասեմ հազարավորներ, ուղղակի Չապլին։ Կոնկրետ։ Մեծ քաղաքի կրակները։ Լույսերը կամ էլ։ Լույսերը կամ էլ։ Ահա։ Եղել է կարումության Հայաստանում։ Աշխարհի բավական տեղերում եղել եմ, բայց ቱրիզմը ոչ մտեղ չեմ եղել։ Բոլորը գործնական է, ես էլ սպասում եմ այն գործին, որով կլինեմ արևմտյան Հայաստանում, ու չեմ ուզում որպես ቱրիստ գնալ, ուզում եմ իմ երկրում այդտեղ գործ ունենալ։ Կա մի քաղաք աշխարհում, որի նկատմամբ ջերմություն ունեք։ Այո, ուղղակի գումար եմ, որ դուք եվրոպական մասից մինչև Սախալին ինչքան այդ մեծ տարածքը գիտեք, դրա բոլոր գրեթե բոլոր մեծ քաղաքներում ես եղել եմ ելույթներով հյուրախաղերի ժամանակ, որպեսզի ասածս ավելի հնչեղ լինի։ Բոլոր դեպքերում կարծում եմ ամենատպավորիչը եղավ Պրագա ինձ համար։ Եթե Փարիզի մասին ասում են, որ դա Եվրոպայի թագն է, Պրագայի մասին ասում են, որ դա այդ թագի ամենա թանկագին քարն է։ Հետաքրքիր էր։ Այո։ Հա։ Եվ մշակութային, եւ քաղաքաշինական, եւ ճարտարապետական, եւ կենսակերպի մի տեսակ իսկ մարդաբանական բարեկիրթ կազմակերպված են ու շատ մշակութային են։ Երևանում որ հատվածն եք սիրում։ Ընդհանրապես իմ բնույթով նոր բաներին եմ հակում տալիս, ընդհանրապես նորը շատ լավ եմ գնահատում, դեպի նորն եմ միտված ամեն ինչով, ու նոր փողոցները, նոր շինությունները բավական լավ եմ գնահատում։ Վերջինը, որ կգնահատեի, որ շատ հավանեցի, նոր սարքած Մոնտեմելքոնյան ճանապարհն է, այդ ուղին, որը որ Համալիրի մոտից ձգվում է դեպի Սակովի պողոտա, և մանավանդ վերևի կողմից դեպի ներքև, երբ որ Արարատը դիմացն է և քաղաքը ամբողջ է։ Այսինքն այն աղմկահարույց Դալմայի այգիների այս տերերը, որ ասում էին մեր այգիները քանդում են և մայրուղի են անցկացնում, այդ մասին չեմ շփվել։ Սա հետաքրքիր, ուրեմն նոր ուղի է դեպի Արարատ գնացող։ Հա, քանի որ այս տնտեսական բաների մեջ չեմ մտել ու տեղյակ չեմ, մի անգամից բացվեց, մի անգամ եկա, շունչից բացվեց, լավ զգացի։ Ինչ խմիչք եք նախընտրում։ Կոնյակ, հայկական, միայն, և թունդ թթի օղի ու վերջ։ Կարող ենք հետևություն անել ուստի, դուք սիրում եք հանդիսություններ, ուստի դուք սիրում եք տոնախմբություններ, ունեք մեծ շրջապատ և սիրելի մարդ եք այս հանդիսություններում։ Բացի բեմական հանդիսություններից ու հրապարակային հանդիսություններից, ես հանդիսություններում ուղղակիորեն բաժակը վերցնում եմ, ասելիկը ասում եմ, խմում եմ, ուտում եմ, ուրախանում եմ, բայց այնպես չի, որ շատ եմ ուզում գնամ այդ ամեն ինչին, բայց որ գնում եմ, պարտաճանաչ ամեն ինչ անում եմ, ուտել, խմել, ասել, արել եւ այլն։
Հրաշալի։ Ու բացառիկ պատասխաններից է այս մեր հարցաշարի ժամանակ։ Դե եթե գնալա, գնալա, եթե չգնալա, ուրեմն ավելի լավ է դուրս վաճառ գտնել, չգնալ։ Եթե գնում ես, ամեն ինչով մասնակցում ես։ Պարգևներին ինչպես եք վերաբերվում։ Պարգևները նկատի ունեք նաև մրցանակներ, կոչումներ, բաներ, հա՞, եթե այդ բոլոր բաներին։ Այո։ Ես իհարկե չգիտեմ Չապլինի ինչ կոչում ունի կամ Ալբերտ Էյնշտայնը։ Չապլինի կոչումը չափվում էր իր թողարկված ֆիլմի տպականակով։ Օրինակ, քանի հազար օրինակ տպվեց մեծ քաղաքի լույսերը եւ քանի ամիս ցուցադրվեց, սա Չապլինի մրցանակն էր։ Այդ դա դուք գիտեք, 100 տարի հետո այսպես բաներ առանձնապես չեմ իմանում, որտեղ ինձ հետաքրքրում է, որ իմանամ։ Այդ դեպքում Նյուտոնն էլ ուրիշ բան, բոլորը, այսինքն բոլորը։ Ես կարծում եմ, որ մարդու կոչումը իր անուն ազգանունն է։ Եթե այդ անուն ազգանունն է, ինչ-որ մի բան ասի 100 տարի հետո, թե բոլորը ունեն անուն ազգանունը։ Եթե այդ անուն ազգանունը կասի, ես մենք ասում ենք Հովհաննես Թումանյան, ու էլ չենք մտածում ինքը ինչ կոչում ուներ, պրոֆեսոր էր, պրոֆեսոր չէր, Հովհաննես Թումանյանը կոչում ուներ։ Ինչ կոչում, ամենայն հայաց բանաստեղծը։ Ինքն էր ասել, ինքը իրեն էր ասել։ Իսկ ես ամենայն հայաց բանաստեղծն եմ։ Այո։ Էլ չեմ ասում լավագույն Կովկասի սեղանապետը։ Այո։ Այս սեղանապետը ավելի հիշարժան է։ Ահա։ Եվ բանաստեղծը։ Մեկ առիթով դուք ասել եք։ Մենք ոչ մեկի կարիքը չունենք։ Հայ մարդը երբեք էլ ոչ մեկի հույսին չի եղել։ Գիտեք, սա ցանկություն է եւ պատասխանատու։ Լավ եք գտել, ցանկություն չի ասեք։ Բայց եթե մեր ամբողջ պատմության ընթացքում, սկսած մեր դասագրքերից, մենք միայն լսում ենք, ահա օրին գնաց սրա դուրը խնդրեց, ահա այն մյուսը գնաց մոնղոլներից օգնություն բերեց, ես չգիտեմ, շարունակ մեր պատմությունը ինչ որ մեկին, ինչ որ միտեղից համոզելու, բերելու խնդիր է, այդ ինչպես եղավ, որ մենք ոչ մեկի հույսին չենք եղել։ Որտե՞ղ չենք եղել, մենք կարիքը չունենք ոչ մեկի հույսին լինելու։ Ես կուզեի վերել ճանապարհորդի անդը, չգիտեմ, բայց շատ լավ, շատ բնորոշ կամ ինձ հարազատ բան է ասել հայերի մասին։ Ասել է, որ հայերի բոլոր առավելությունները իրենցից են, հայերի բոլոր թերությունները ուրիշներից են։ Մեր այս կապկելու, խնդրելու, ուրիշին ուրիշից օժանդակություն խնդրելու մոլուցքը կամ հիվանդությունը դարեդար մեզ միայն խանգարում է։ Իմ համոզմունքը ասեմ, մեզ ոչ մեկն էլ չի օգնում։ Մեզանից ինչքան կարողանում են, օգտվում են եւ ամեն ինչ անում են մեզ խանգարելու համար։ Հրաշալի, օգտվելու մի օրինակ ասեք, հա, համաշխարային այս ողջ կացայի մեջ մեր դրած այն բանը, որը որ վերցրել եւ օգտվել են, որն է։ Այդ առումը հիմա կոնկրետ բաներ եք ուզում։ Միա չինացու, որ հարցնենք, ասեր թուղթ, վառոդ, մետաքս։ Հա, չէ, մենք դենց հասարակ բաներ չենք ասի։ Օրինակի համար կասենք, քրիստոնական նոր կրոնա պետական հրճակելու ուժը միայն Հայաստան ունեցավ համաշխարհային ամբողջ պատմության մեջ։ Դուք հակառակը չեք կարող ասել։ Ինչ դա միայն հայկական մենաշնոր չի, քրիստոնեություն, այդ ուժը, զորությունը, որը հասկացավ, որ դա պետք է դարձվի պետական կրոն, որպեսզի համակարգ փոխվի պետության, դա միայն տրթատը կարող էր անել։ Տրթատին ստիպեցին, պարոն Իվանյան։ Դրանք տրթատը չէր կարող անել։ Դրանք մեկն կարող էր։ Իսկ Կոստանտին մեծը արեց հայը։ Հայը։ Դուք դες գնաք Լևոն Արքայինն էլ կարող եք ասել Կիլիկիայում ստեղծեց մի ուրիշ տարածքում ստեղծեց մի երկիր։ Ես չգիտեմ, մեկ էլ երկիր երևի Ամերիկան կարողացավ դա անի, հա։ Երկար դարեր անց։ Ինչպես եք վերաբերվում հեղափոխություններին։ Լավ։ Ավելին ասեմ, շատ լավ։ Ես ոչ մի ճարճացած բան չեմ հասկանում, ու չեմ հասկանում, ինչ այսքան երկար մնում։ Ես 20 տարին էլ ինչ որ մեր համար 23 տարի։ Շատ, արդեն շատ է։ Շատ է։ Պետքա փոխվի, այսպես չի կարող էլի։ Հրաշալի։ Իսկ կա այս համընդհանուր 5000-ամյա քաղաքակրթության մեջ
մի մարդ, որի գործով դուք հիացած եք։ Գիտեք, շատ եմ մտածել այդ մասին։ Բավական ոչ միայն զրույցների հետ կապված, անընդհատ եմ մտածել, տարիներ շարունակ մտածել եմ, այդ օրինակը չկա։ Միանգամից ասեմ, որ այդ արքաների, ռազմական գործիչների բանը, այսինքն ինձ համար Մակեդոնացի, Նապոլեոն բան, դրանք չսիրված մարդիկ են, էլի։ Անանդ իրանց գործնալությունն էլ, որ նայում ես, ես առանձնապես հակվածություն չունեմ։ Եթե այդ տեսակա, շատ ավելի մոտիկ է Տիգրան Մեծայի այդ առումով, այսինքն որ միստեց եկավ, արեց, դրեց, հավաքեց։ Բայց նաև իր ժամանակի բոլոր կերպարների նմանատիպ մի բան էր, ուղղակի Տիգրան հայ էր, հիմա կլինի Միրդատ Եվպատոր, ոչ մի տարբերություն չկա։ Այո, այո, ըստ էության ես մի անգամ էլ, եթե քաղաքական տենց ռազմական գործնալության նա գնում, բացի հայրենիքի պաշտպանելու բանի խնդիրներին, հիմա մեզ մոտ սուր է նուրբ վիճակ է, դրա համար ես չեմ ուզում դրան անդրադառնամ, բայց մեծ առումով ռազմաքաղաքական գործնալությունը ինձ համար ցածրակար գործնալություն է, ինձ համար բարձրակար գործնալության նմուշներ որակ։ Դա գիտական մշակութային Արիստոտել, Էյնշտեյն, որ շատ պարզ, այսինքն, հա՞, Էյնշտեյնը ինչ արեց, որով կարելի է հիանալ։ Թորնիկիս ասած, ասա, Պապիկ ասում է, հիմա մեծ ու փոքր կա, ասում եմ, դե հա բաներ կա, որ մեծ են, բաներ կա, որ փոքր են։ Ասում է, բա դու ասում էիր, որ Էյնշտեյնը ասում էր, ամեն ինչ հարաբերական է։ Ասում է, եթե ուրեմն մեծ է, ուրեմն նշանակում է ինքը մեծ է ուրիշի համեմատությամբ, բայց փոքր է ուրիշի համեմատությամբ, չէ՞, ուրեմն մեծ ու փոքր չկա, ուրեմն ես կարող եմ ինչ-որ բաների մեծ նայել, ինչ-որ բաների փոքր նայել։ Ասում եմ, հա, ասում եմ, բա դու ինչ իմացար, ասում եմ, բա դու չասեցիր, որ Էյնշտեյնը հարաբերականության տեսությունն է հայտնագործել, որ չկա հաստատուն մեծ ու փոքր բան, ամեն ինչ հարաբերական է։ Ոչ միայն ամեն ինչ հարաբերական է, ֆիզիկական առումով ամեն ինչ հարաբերական է, նաև հոգևոր առավել հարաբերական է հոգևոր առումով։ Հիմա մենք Էյնշտեյն ունենք որպես օրինակ, մնաց Էյնշտեյնը, քննություն բռնեց միայն Էյնշտեյնը, չէ, Այնշտայնը, չէ, իհարկե չէ, շատ, դա ձեր ասած գրքի նման է, առաջին հազարը նկատի ունեք դուք, 1001 անունը, 1001-րդը, 1001-րդը, չէ, իսկ իրականում միայն մեկը, և ես ունեմ իմ բանաձևը, թե ինչպես կարելի է մի քիչ կարողատարունական, չի Գագարին, Գագարին, այո, այսինքն իր անձը չէ, մարդկությանը, մարդկության երազանքի առաջին իրականացնողն էր, կապ չունի, որ հետո իմ այդ չափ մանկապարտեզի չափը արդեն, այսինքն ինչեր են կատարել իրանից հետո, հա, առաջին իկարներ, առաջին, առաջինը իկարներ, կարող ենք ասել, դե այդպես եթե գանք, ուրեմն մյուս անհասկանալի մեծությունը, որ մինչև հիմա քիչ եմ լսում իր մասին, բայց դա ինքնա Լեոնարդոն, խոսքը իմ հոտեպի մասին է, որը որ Փարավոնյան դինաստիայի ընդհանրապես եգիպտական բուրգերի շինարարության, իմացության, նկարչության բոլոր բազմակողմանի չափումներ, ինժեներական, շինարարական, գիտական, այն ժամանակվա արվեստագիտական բոլոր բաները իմ հոտեպն է վերել, մտածում եմ որտեղից, ով վերան ուղարկի, որտեղից է եկել, նույն հետագայում նույն լայն հանճարը Լեոնարդոն, իհարկե, լավ, մեկ ասացի, ես երկուսը ասացի, Լեոնարդոն, Երանկյունի, Քառակուսի, Կլոր, ինչն էլ ասեք Լեոնարդոյի, թռիչքը ասեք այդ դեպքում, ողջ համակարգները, Երանկյունի, Քառակուսի, Կլոր, եւ առաջին ինքնատիրը, եւ մարդը, թռնող, թռնող, եւ իսկապես թռնող, իսկապես թռնող, հիմա քիչ ամենում ասես, բայց այդ ամենը ինքը իմացավ Կիլիկիայում, հա, դե արժե ասել, հա, Կիլիկիայում ինքը իմացավ, ինքը նաեւ կարծեմ, թե գմբեթավոր տաճարների վեղարավոր գմբեթները ինքը տարավ Եվրոպա, ուսումնասիրելով հայկական գրիգոր լուսավորչական տաճարների, ցենց մի տեսակ
աստվածատու, հա, միանգամից ասենք էջ միացնական մոդելը։ Այո։ Պատմական ինչ իրադարձություն է ձեզ ցնցել։ Լավ թե վատ նկատի ունեք, դժվարանում ասեմ։ Դե վատը բացահայտորեն իսկապես շատ ծանր է, վատը։ Բայց ինձ ավելի պայծառ բաներն են, բնականաբար։ Նախ օրինակ, եթե հենց 15 թվականի ցեղասպանության, 15 թվականի պետականության մասին խոսում ենք, իսկ ցեղասպանությունը միանգամից մոռանում եմ, ու ասում եմ, մենք ունեցանք պետականություն։ Ցնցող երևույթներից մեկը Սարդարապատի ճակատամարտն է, երբ որ այդ ամբողջ հայությունից, այդ իմ ասած 5000 տարուց հետո մնացել էր մի բուռ, մի տեղանք ընդամենը, եւ այդ հրաշքը ոնց կատարվեց, դա մի քիչ մարդու երևականից դուրս է, թվաբանական բոլոր հաշվարկները ճիշտ հակառակն են ասում, տրամաբանություն, բան, իր տնտեսական վիճակ եւ այլ, այնտեղ ոչ մի կերպ հնարավոր չէր այն լուծումը, այն լուծումը ինչ որ եղավ, ու դա մեծագույն հրաշքներից մեկն է, ինձ համար ավելի դրական ցնցող տպավորություն է թողնում, քան ասենք թե վատ բացասական ցնցող տպավորություն ցեղասպանությունը։ Դրա համար երբ խոսում ենք այդ օրերի մասին, իդեպ մի առիթով ես վերաբերնեմ, ներկայացրեցի Հիսուսի նմանությամբ, ինչպես Հիսուսը խաչելությունից հետո երրորդ օրը հարություն առավ, այդպես մենք ցեղասպանության 15 թվականից հետո երրորդ տարվա ընթացքում մենք ունեցանք պետականություն, եւ 100 տարի ունենք այդ պետականությունը տարբեր ձևերի մեջ, հա, բայց մենք պիտի, ինչպես հարության տոնն նշում քրիստոնական աշխարհը, մենք պիտի նշենք պետականության տոնը ու ուրախանանք դրանով։ Միգուցե դա ճանապարհը, չգիտեմ, դժվարանում եմ ասեմ, բայց դա այս հաճելի ցնցումներն են, հա, պետականության հաճելի ցնցումները, Շուշին, հետաքրքիր աներևակայելի, բայց աշխարհում պատմության մեջ եղել են այդպես ռազմական բաներ աներևակայելի, ըստ ներդեի կատարման բերել։ Ամենամեծ ցնցող երևույթներն գիտական աշխարհում եմ ուզում ասեմ, եւ որ լուսնի վրա վայրէջք կատարեց մարդը, Արմսթրոնգը, այդ տեզրագնացներից մեկը պիտի կարողանար լուսնի շուրջը պտտվեր ու հետ գար ու նորից վերցներ արդեն նրանց, ովքեր որ Արմսթրոնգին կարծեմ պտտվող օձրիջներ, եթե չեմ սխալվում, իրանց պիտի վերցներ, բերեր երկիր։ Եվ այդ ճանապարհ այն ժամանակ, երբ որ ինքը լուսնի հակառակ կողմն է պտտվում, ժամանակ ամբողջ տեզրանավը շարքից դուրս է գալիս գործնականորեն, ու ինքը ոչ մի, ոչ կապ կա, ոչ բան կա, մութ տեզեր կա, չէ՞, գնալու ու գնալու, ու այդ ամբողջ կապ էլ չկա, ոչ մի բան չի կարողանում հարցնի, եւ ականջից վրա դրած գրիչը մի հատ տեղս պատահականորեն խոթում է, ու այդ ամբողջ համակարգը սկսում աշխատել, ու ինքը գալիս է, վերցնում է, իրանց բերում է երկիր եւ այլ, մի հատ գրիչ ատյուրկը, հա, այդ բանը, պտտակը, պտտականը, մտցնում է այդ ջղային հացատ, այնտեղ ամբողջ համակարգը լրիվ աշխատում։ Երաշտական ինչ ստեղծագործություն կա, որը դուք հաճույքով լսում եք։ Տարօրինակ է հնչում, բայց Չապլինյան երաժշտությունները, որ ինքը գրել էր Չապլինը իր գործերի համար, ֆիլմերի համար, հա, դրանք կարող են, Պավարոցի երգեցողությունն եմ շատ սիրում, անավանդ երբ որ ինքը օպերան երգեցողությունը բերեց, համադրեց Շոուդաշտի հետ, Պավարոտի եւ իր գործընկերների հետ, Կարուզո երգ, օրինակ, շատ սիրում եմ, երեք տենորները համադրված, ավելի շատ համադրված սիրում եմ ոչ թե երեք տենորներին, այլ Պավարոտիի դուետները, համադրությունները Էլթոն Ջոնի կամ չգիտեմ մյուսների հետ, էլի, որոնք ամենատարբեր մասշտաբներ, ամենատարբեր հզորություններ, ամենատարբեր չափեր են ընդունում, օգտագործելով ժամանակակից տեխնոլոգիաներ, սիմֆոնիկ նվագախմբեր, երգչախմբեր, դահլիճներ, հրապարակներ եւ այլն։ Այսինքն դրանք եմ սիրում, ու կոնկրետ Կարուզո երգի հենց իրականացումը, եւ իհարկե շատ սիրում եմ Արամ Խաչատրյանին իր բոլոր դրսերներում, օրինակ Ջութակի կոնցերտի հենց վերջին հատվածը, պայծառ, կենսախինդ, ինչպես իր բոլոր գործերը, սուսերով պարը, մյուսները, բան, շատ լավ է լուծված, փայլուն։ Ինչ է պակասում Հայաստանին։
միացնող ուժ, միավորող ուժ, այս բաժանությունները, այս կուսակցաբաժանական, այս աշխարհում ընդունված բաները, դա մեր համար չի։ Երբ որ ասում են Հայաստան, դա սահմանները չեն մեր, պետական սահմանները չեն։ Հայաստան նախ եւ առաջ լեզուն է, լեզուն կորավ, մենք ամեն ինչ կորացան։ Նշանակում ենք լեզվով պիտի պահենք, մենք լեզվով ամբողջ Սփյուռք ենք, չէ՞ պահում։ Մի ամբողջ հայկական աշխարհ, աշխարհով մեկ տարածված միայն լեզվական բազայի վրա։ Եվ դա է հայությունը։ Ոչ թե այն սահմանը, որ այսօր ունենք, հետո վաղը իհարկե կմեծանա, հետո մյուսօրը ավելի կմեծանա, թողլա, թող դա լինի ֆիզիկական աշխարհում, բայց հայ նշանակում է հայոց լեզու։ Դուք հաստատ լսել եք հազարավոր օրինակներ, որ այս մարդը ճիշտ է հայերեն չգիտի եւ չի խոսում, բայց խոսող հայից ավելի լավ հայ է։ Այո, կարող ենք ասել, ես հասկանում եմ Սարոյանի բացառությունների դրա փայլուն ձևակերպումը տվել է հենց ինքը Վիլյամ Սարոյանը, ասում է, որ ես Ամերիկայում եմ ապրում, գրում եմ անգլերենով, բայց այն հոգին, որ ինձ թելադրում է գրել, դա հայերենն է, եւ հետեւաբար ես հայ գրող եմ։ Իսկապես այն հոգին, որը իրան թելադրել է, որը որ գործել է, դա հայ հոգու նվաճումն է։ Բոլոր դա, այսինքն կրկին մի բան վերցրեցինք, որը ոչ մի ձևի չի բանաձևում, հա, հոգի։ Հասկացիր, ինչպես ուզում ես։ Ոչ ոք էլ չի կարող ասել բանաձևի միջև հիմա դա, ով էլ բանաձևելա, անհասկանալի է։ Դուք երբևէ մատերիալիստական բժշկությունը դենց էլ չհասկացա ոքի բուժությունն ինչ բանա։ Ինձ թվում է հայերից ու ռուսներից բացի, որոնք անընդհատ ասում են ռուսական ոքի, չէ՞, ուրիշ ոչ մի ազգ դրա մասին չի խոսում, շատ կոնկրետ գործերով են զբաղվում։ Դե իսկ մենք ամեն ինչ թողնում ենք հոգու վրա, բայց ծանտեսանելի ինչ հոգի սա ու վերջ։ Դե ոչինչ կարելի է թողնել, ինչի համար եմ ասում, որովհետև գոնե միջև հիմա պահպանող ուժ այդ ոգին է եղել, որովհետև եթե մենք ֆիզիկական առումով նայում ենք մեր պատմությունը, առած ունեցածը, բան դա դիմանալու բան չէր, մենակ ոգին է դիմանում։ Եթե մենք պատերազմական հիմա բանակի հետ կապված տոն եմ արում, պատերազմական գործողությունները բաները նայում ես, միշտ մեր համար նորմալ են հաշվում 1-ին 10 հոգի հարաբերությունը, հայերի համար նորմալ է, բայց այդպես չի, չէ, այդ ոգու հաշվին է, այդ ոգու հաշվին է, այդ ոգեղ են ամեն ինչ, մեր որ ոգեղ են, հանեք մեր հայերից ոգին, տակը ոչ մի բան չկա, ոչ ուժ կա, ոչ հենարան կա, ոչ տնտեսություն կա, ոչ փող կա, ոչ բան կա, ոչ պետություն ա եղել այդքան տարիների ընթացքում, ոգի։ Հասկացա, ինչից եք վախենում։ Հենց երևի վախենում եմ, ասեմ ինչ չեմ վախենում, որովհետև սորը բռնեց, մի բան չկա վախենալու առանձնապես այս աշխարհում, անանդ երբ որ մտավոր մարդ ես, առանձնապես նաց վախենալու բաներ, երբ որ մայրից չես վախենում, ուրեմն ոչ մի բանից էլ չես վախենում, բայց շատ վախենում եմ, չեմ ուզում ես մասին ասեմ, բայց առիթ է եղավ բարձր, ես վախենում եմ վերջերս ես մեր անկախությունը կորցնելուց, շատ եմ վախենում դրանից, որովհետև սա մեծագույն ձեռք բերում է հայոց կյանքի շատ երկարատև ժամանակներում, ու մենք շատ անխնան ենք իրան վերաբերում, շատ անհոգատար ու անհասկացող կեցվածք ունենք դրա նկատմամբ։ Քիչ ավելի ընդհանուր եմ ասում, կան մարդիկ, ովքեր շատ են գնահատում, բայց կան մարդիկ, որ իրենց համար ոչ մի նշանակություն չունի, իրենց համար մեկը, պիտի հասկանան, որ այդպես չէ, պիտի հասկանան, որ սա մեծագույն նվաճումներից մեկն է մեր կյանքում, մենք էլ գլուխը քարը մեր երեխաների համար։ Այ մի ժամանակ էլ շատերի համար մեկ եղավ արշակունի թագավոր կլինի, թե պարսից մարս պետք կլինի։ Այո։ Մենակ թե մեր հացը, մեր գործը լինի։ Եվ 600 տարի չեղավ ոչինչ։ Չեղավ ոչինչ, ու սրա ոտի տակ, նրա ոտի տակ, նրա ոտի տակ, նրա ոտի տակ։ Իսկ ներսես կաթողիկոսը ասում էր ժամանակին, ասում է, որ իմ հիվանդ ոչխար ինձ համար շատ ավելի թանկ է, քան ուրիշի առողջ կայլ։ Սա կաթողիկոսի վերաբերմունքն է, կայլ իր երկրին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ճակերտներում այսօր պարոն Լևոն Իվանյանն էր, բարի գիշեր, հանդիպում։